Ողջույն բոլորին, գնում եմ խանութ։ Կրկին ողջույն, ես հիմա գտնվում եմ կանաչեղենի բաժնում և պատրաստվում եմ հազարիդ հերթիկներ գնել։ Ինչպես նկատում եք, տեսականին շատ-շատ է, հիմա կփորձեմ ցույց տալ մի քանի տեսակ։ Սա բաթավյա տեսակն է, տերևները մեծ են և շատ խրթխրթան։ Սա կարմրավուն տեսակն է, տերևները համեմատաբար ավելի փափուկ են։ Այստեղ գանգուր հազարն է, եզրերը կանաչ, մեջտեղի հատվածը սպիտակ, իսկ այս տեսակին ֆրանսիացիներն ասում են «foie de chêne», որը եթե թարգմանեմ նշանակում է «կաղնու տերև»։ Ես այսօր կգնեմ բաթավյա տեսակը։ Իսկ հիմա մի փոքր ուզում եմ պատմել հազարի և իր օգտակար հատկությունների մասին։ Հազարն աճեցրել են հին հույները, հռոմեացիները, եգիպտացիները, որտեղից էլ այն տարածվել է այլ երկրներում։ Եվրոպայում բույսը սկսել են մշակել 16-րդ դարի կեսերից։ Սննդաբանները խորհուրդ են տալիս շաբաթական առնվազն 4 անգամ հազարով պատրաստված աղցան ուտել։ Հազարի տերևների կանոնավոր օգտագործումը կարգավորում է մարսողությունը, կանխարգելում է փորկապությունը, անքնությունը, ինչպես նաև հանգստացնում է ստամոքսի ցավերը։ Հազարը շատ օգտակար բույս է, այն անցկացնում է շոգից առաջացած գլխացավը, առատաստում է մայրերի կաթը, ինչպես նաև սրում է տեսողությունը և կանխարգելում թոքերի քաղցկեղի զարգացումը։ Գիրությունից խուսափելու համար խորհուրդ է տրվում սննդի մեջ օգտագործել մեծ քանակությամբ հազար։ Հազարը հիմնականում կազմված է ջրից և ունի շատ ցածր կալորիականություն։ Հազարն անվանում են վիտամինների շտեմարան, քանի որ տերևները պարունակում են բազմաթիվ վիտամիններ, հանքային աղեր, օրգանական թթուներ, ինչպես նաև սպիտակուցներ, բջջանյութ և ֆոլատթու։ Այժմ ցույց կտամ, թե ինչպես եմ լվանում հազարը։ Հազարը պետք է շատ մանրամասն լվանալ հոսող ջրի տակ, երբեմն տերևների մեջ նաև միջատներ են լինում։ Իսկ միջատներից անմիջապես ազատվելու համար ես սպիտակ քացախ եմ ավելացնում ջրին։ Այսպես յուրաքանչյուր թերթիկ լվանում եմ և դնում եմ քամիչի մեջ։ Ապահովության համար մեկ անգամ էլ եմ լվանում և հիմա վստահաբար կարող եմ ասել, որ հազարն արդեն մաքուր է։ Եվ հիմա կարող եմ չորացնել այն։ Ուզում եմ ցույց տալ հազարը չորացնելու այս հարմարանքը, այսպիսի տարա, իր քամիչը և կափարիչը։ Իսկ հիմա ցույց կտամ, թե ինչպես են այն օգտագործում։ Եթե դուք չունեք հազարը չորացնող այդ սարքից, առաջարկում եմ հետևյալ տարբերակը։ Հազարի թերթիկներն այսպես թափահարեք, այնուհետև թերթիկները շարեք սրբիչի վրա և թողեք չորանա։ Այնուհետև վերցնում եմ այսպիսի խոհանոցային տարա, հազարի տերևները խնամքով շարում եմ տարայի մեջ և տեղափոխում սառնարան։ Այսպիսի տարայի մեջ 5-ից 7 օր հազարը պահպանում է իր սկզբնական թարմ տեսքն ու համը։ Շնորհակալություն տեսանյութը դիտելու համար, ձեզ համար այն սիրով պատրաստեց Գայանեն։ Մինչ նոր հանդիպում։